Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, բարևսուր են։ Ողջույն Դավիթ, ինչպես է տրամադրությունը։ Չէին սպասում KTM կայքով հետևողների։ Տրամադրությունը ինչպես է։ Լավ է տրամադրությունը։ Հաճելի է եղանակը Լոս Անջելեսում։ Այո։ Ինչ մեղքս թաքցնեմ, բայց իհարկե կարոտը տանջում է սուրեն։ Ես երեք Դավիթ գաղտնիք բացեմ, ռեստորանային հրավիրել։ Իհարկե թաքուն էր աշխատում, այնտեղ հայեր էին, շատ շատ հայեր։ Իդեպ գիտեք ում տեսա Դավիթ։ Դավիթին եւ Սոնային տեսա։ Եկեք հասկանանք հաղորդման Սոնային։ Այստեղ են, բայց ժամանակավորապես։ Այսօր ում ենք բացահայտելու Դավիթ։ Այսօր մեզ երկչույի Նարի Հարությունյանն է սպասում։ Նա նույնպես այստեղ է։ Այո։ Մոտ 1 տարի է տեղափոխվել է։ Ես հիշում եմ, որ երբ որ մտերմիկ այսպես իր ակումբում հավաքվում ենք, նա ասում էր, որ ես երբևիցե Հայաստանից չեմ մեկնելու։ Երբեք։ Ժամանակավոր է այստեղ, թե երբեք տեղափոխվել է։ Գնանք պարզենք։ Գնանք պարզենք, լավ։ Ինչ հետաքրքիր զանգի ձայնը։ Մի հատ էլ կարելի է կրկնել, հա։ Մի քիչ որ մելոդիանա։ Մի քիչ կուրանտներին անաման։ Նարես Սուրենն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երևանից եկել ենք Կալիֆոռնիա, Միացյալ Նահանգներ, Լոս Անջելես եւ գիտենք, որ այստեղ էիք բնակվում։ Դուք մեզ սպասում եք, բայց մենք չենք սպասում, արթուն ենք, եթե հիշում եք։ Այո։ Կարելի է խնդրել ձեզ, Նարես Սուրենն է, դուրս եկեք, ներկասեք ձեր փողոցը, ձեր գեղեցիկ տնակը։ Շնորհակալություն, որ ինձ հիշել եք։ Ձեզ մոռանալ հնարավոր չի։ Օվկիանոսից այն կողմ։ Շատ ուրախ եմ տեսնել իմ հին ընկերներին։ Լավ մարդկանց։ Որակով մարդկանց, չնայած միշտ փորձում է իմ շատ սիրելի Սուրենը միշտ մի բան ասի, որ սենց փորձի էլի, սենց յազվից, լյուբիթ յազվից մոյդրո։ Գիտեք, Նարի Սուրենը նա ինչումն է բանը։ Հեռուստադիտողը սիրում է սուր, էքստրեմալ ինտրիգներով լի հաղորդումներ։ Այնպես որ ես այսպես դիմակս հակցնում եմ դեմքիս եւ մտնում եմ որոշակի դերի մեջ եւ սկսում եմ անհամեստ հարցեր տալ։ Սկսենք։ Սկսենք։ Որ փողոցում են գտնվում։ Մենք գտնվում ենք Մելրոս փողոցում, Գլենդել քաղաքի Մելրոս փողոցում։ Շատ ինձ համար հաճելի եւ լավ վայր է, որովհետեւ այստեղ գրեթե ամեն օր քայլում եմ, իսկ Ամերիկայում միշտ ուր գնում ես մեքենայով ես գնում, բայց մեր շուրջ բոլորը խանութներ կան, որ ընդհանրապես պետք չի ավտոմեքենա նստել եւ հասնել ավտոմեքենայով խանութներ եւ միշտ ու համար առողջ ապրելակերպ, քայլում ենք, բարձրանում ենք սարերը, փորձում ենք նիհարել, որովհետեւ Ամերիկայում դժվար է նիհար մնալը։ Պետք է առողջ ծնվել։ Ես իմիջայլոց երբեք չեմ սիրում այդ fast food կոչեցյալը, ես միշտ տնային բաներ եմ ուտում, բայց ինձ թվում է այստեղ գարմոնները ուտելիքի մրգի մեջ այնքան շատ է, որ ակամայից դու չաղանում ես, հա, որովհետև ես ինքս չեմ սիրում տենց դրսի կերակուրներ։ Բայց այնուամենայնիվ Կոմիտաս Վաղարշյան, ճիշտ եմ հիշում, Քոչար Վաղարշյան Խաչմերուկում շատ հետաքրքիր տուն ունեք, շատ սիրելի եւ կարծես թե այդ թաղամասը շատ եք սիրում։ Միթե արժեր տեղափոխվել Միացյալ Նահանգներ։ Որն է պատճառը։ Գիտեք, ես ես ճիշտն ասեմ, աշխարհում ամենա լավ երկիրը դա Հայաստանն է եւ ամենալավ տեղն է ապրելու համար, բայց ցավոք սրտի այնպես ստացվեց, ես գիտեք միշտ ասել եմ, ես երևի թե վերջի մարդկանցից կլինեմ, ով կլքի Հայաստանը, բայց ցավոք սրտի եկավ այդ օրը, եկավ այդ ժամը, որ ես եկա եւ մշտապես բնակվեցի Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Անդառնալի է այդ ամենը, թե որ կգա, երբ Չէ, միանշանակ ես վստահ եմ, որ օր կգա, ես երբ որ ոսկին եւ ադամանդները էլ ավելի շատանան, հա։ Չէ, ես նման խնդիր չունեմ, Սուրեն ջան։ Բայց տեսնում եմ նոր զարդեր ունեք։ Չէ, այ ուշադիր չես, միշտ նույն զարդերն են։ Սա հիշում եմ, ձեռնոցը հիշում եմ։ Բայց չէ, այ ես շատ
Ես մի բանը որ սիրում եմ, միշտ այդ նույն բանը կրում եմ։ Ես հիշում եմ, դուք Mercedes էիք սիրում եւ քաղաքի ամենամեծ եւ ամենահզոր շարժիչով Mercedes-ը ձերն էր, այստեղ ինչ մեքենա եք վարում։ Այստեղ Mercedes եմ էլի վարում, այս պահին այստեղ չի։ Գնաց։ Գնաց։ Պարզ է, շատ գեղեցիկ տուն է, գերմանական ոճով վերևի հատված, իհարկե պատուհանները գերմանական ոճի չեն։ Երբ այնց եք այստեղ եւ ինչու հենց այս տանը։ Արդյոք վարձում եք, թե գնել եք։ Այո, ուրեմն երբ այնց արդեն տարի 3 ամիս է այս տանն եմ, ինչու այս տանը, որովհետեւ ընկերուիներս էին այս տունը վարձում, իմ ամենամտերիմ, մեկը իմ 30 տարվա ընկերուիսը, մյուսը Անչոկը։ Այսինքն 2 տարեկանից ընկերություն եք անում։ Չէ, ես 40 տարեկան եմ, Սարգսյան, այո։ 41-ը հեսա մարտին կլավ։ Ոչ ոք չի հավատա, հետո ինչու եք ձեր տարիքը նշում։ Ես խնդիր չունեմ։ Ներսում պիտի զգա քանի տարեկան եք, հա։ Հա։ Եվ երբ որ ես եկա այստեղ, իրանք արդեն այս տունը վարձում էին։ Եվ որ ինչ-ց միանգամից միասին հիմա գումարը կիսում եք 3 հոգու մեջ։ Էլ 3 չէ, 2, որովհետև Անչոկը առանձնացել է։ Անչոկին պիտի նկարահանենք, եթե արդեն չենք նկարանը, կարծեմ նկարանել։ Չգիտեմ, եթե երբ։ Չգիտեմ դուք նկարահանել եք թե չէ, բայց Անչոկը էլ այստեղ չի բնակվում, ուրիշ տուն է վարձել Անչոկը, ես եւ ընկերուհիս այս բնակարանն ենք վարձում։ Ինչ արժի այստեղ վարձը։ Այստեղ վարձը արժի $2,800։ Լեզուս կապ ընկա, որովհետև Երևանի աշխատավարձով դա անհնար է։ Չգիտեմ, նույնիսկ երևի թե ձեր ակումբը, որը շատ լավ հիշում եմ, ակումբի վարձը այդքան չէր, երևի թե, չգիտեմ։ Ակումբի վարձը 4000 էր։ $4000 էր։ Լավ, կա այստեղ մի բան, ինչ պիտի մեզ ցույց տաք, թե։ Չէ, կոնկրետ այստեղ ոչ մի բան։ Մեր համեստ։ Եթե պլանավորում Սարի գագաթում տուն ձեռք բերել։ Այ երբ որ դու շատ սրտանց կկամենաս։ Ես շատ սրտանց կամենում եմ, գոնե 2 պատճառով։ Մեկը, որ կգանք կբացահայտենք մի քանի միլիոն արժողությամբ տուն, երկրորդը, որ մնալու տեղ կունենամ, կարող եք այսպես ասել, մի սենյակ կա հյուրերի համար, այս պահին ազատ է, Սուրեն ջան, կարող ես 3 օր մնալ։ Կարծում եմ չես կասկածի, որ տենց է կլինի։ Չէ, վստահ եմ, դրա համար եմ ասում։ Այնպես որ 2 լուրջ պատճառ կա, որ ցանկանում եմ, որ այդտեղ տուն ձեռք բերեք։ Դե ուրեմն հույսով եմ այդ 2 լուրջ պատճառի հետ միասին 2 տարուց դատ կլինի։ Խոսքի օրինակ ասեց։ Վերջ։ Ինչո՞վ մենք կարող ենք օգնել։ Միայն լավ կամենալու։ Չէ, երբ որ մարդ շատ սրտանց մի բան կամենում է, պարտադիր դա լինում է։ Թե չէ գումարով է կարող ենք մի փոքր օգնել, շատ չէ, բայց փոքր։ Լավ, դուրս է այնտեղ բանկան նկարելու, հա, այդ հարևաններն են։ Հարևաններն են, հա։ Ձեր տան կողքով այսպես անցնում են, գնում են իրանց տուն, հա։ Այս մեր մուտքն է, այն կողմը մեր բալկոնն է, տնից արդեն որ մտնենք տուն կտեսնեք։ Այս կողմը չէ, հարևանների տներն են արդեն։ Այստեղ դուրսը նստում եք, սուրճ եք վայելում, չի լինում այդպեսի բան։ Այստեղ չէ, ավելի շատ մեր բալկոնում ենք համեցեք։ Շատ լավ։ Նարի Սուրենովնա։ Հա ջան։ Դե խնդրեմ, պատմեք։ Սա մեր համեստ բնակարանն է։ Ինչ ասել է համեստ, 2 հարկանի երևի մի մոտարպես մի 150 քառակուսի կլինի։ Կլինի, հա։ Ինչի է համեստ։ Նորմալ բնական։ Փառք Աստծո։ Իհարկե, Սարի վրայի տունը ավելի մեծ կլինի եւ ավելի հետաքրքիր։ Եվ սեփականը։ Եվ հա, սա վարձում ենք ճիշտ է։ Եվ սեփականը, բայց այնուամենայնիվ 1 տարվա համար բավականին լավ եք տեղավորվել։ Ես նորից եմ ասում, ես եկել եմ ամեն ինչը պատրաստ դրած, ես ոչ մի նեղություն չեմ քաշել։ Այդ դեպքում ձեր գրպանում որքան գումար կար, երբ որ մտակ միացալ նա։ Չէ, բավականին կար։ Հա, մեքենաները վաճառեցիք։ 2 մեքենա։ Բա, հա, պարզ է։ Շատ լավ։ Եվ ծախսեցիք, թե դեռ մնում այդ գումարը։ Չէ, իհարկե ծախսեցի, լինելով ծախսող անձնավորություն եւ սովորեցի գումար ուտակել, ծախսեցի բնականաբար։ Այստեղ Հակոբ Հակոբյանի նկարը ունեք, ես կարծում եմ բավականին թանկարժեք է, խորջ եմ տալիս վաճառել, որովհետև ամեն տարի գինը ավելի բարձրանում է, բայց եթե հանկարծ Աստված ոչանի, ցես դիմեմ։ Հա, ես կօգնեմ։ Չէ, լուրջ կօգնեմ, եւ այստեղ բայց իմ նկարը չի, բայց կդիմեմ մեկը։ Թաքուն կվերցնեմ, կտամ կվաճառեմ։ Իսկ ո՞ւմ նկարն է։ Ընկերուս նկար։ Բարձր։ Իսկ սա էլ է ընկերուս նկարը։ Այստեղ ինչ տեսնում եք, ամբողջը նրանն է։ Բայց կարծես Երևանյան միջավայրը, երևի
կոնդի եկեղեցին է, հա, չգիտեմ որ դիրքից, բայց նման է։ Լավ, համեցեք, գնացինք առաջ, նարի Սուրենը մնա, հաճան, եկակ Los Angeles, եւ ինչով եք զբաղվում, այդ ժամանակ արդեն ակումբները փակ էին։ Ես չէ, երբ եկել եմ Los Angeles, ուղիղ մեկ ամիս հետո միանգամից առաջարկ եմ ստացել աշխատելու ակումբ։ Այո, աշխատել եմ շատ բարձրակարգ, հա, ակումբ։ Որտեղ ամերիկացիներ էին հաճախում, թե հայեր։ Եվ հայեր, եւ այլ ազգիներ։ Ռուսներ երևի, շանսոնը ռուսներն են։ Չէ, շանսոն չէ, չէ։ Այլ ազգիներ էին գալիս, հայերել էին շատ գալիս, եւ Փառք Աստծո, շատ-շատ լավ էր ամեն ինչ, իսկապես շատ լավ էր, ուղիղ մի ամիս իմ գալուց, մի ամիս հետո ես եկել եմ նոեմբերին, դեկտեմբերից արդեն աշխատել եմ։ Փետրվարին ամեն ինչ վերջացավ։ Մարտին արդեն ամեն ինչ փակվեց։ Եվ շատ գոհ էի։ Ինչով սկսեցիք զբաղվել այն պահից, երբ որ սկսեց փակվել ամեն ինչ եւ արդեն չէի կարող մասնագիտությամբ աշխատել։ Սկսեցիք աճացնել մաղադանոս, հա, որովհետեւ այստեղ դե շատ են աճացնում։ Չէ, կտրատել մաղադանոս։ Չէ, ես չեմ տեսել ոնց են մաղադանոսը կտրատում իրականում, եւ դա ես չեմ ստում, բայց ես ասեմ, որ ով մաղադանոսը կտրատում է, իսկ Աստծո, ես երբեք ոչ մեկի գործը չեմ կարող քննադատեմ, որովհետեւ յուրաքանչյուր աշխատասեր մարդը ինձ համար մնում է աշխատասեր։ Չէ, օրինական դաշտում է դառնում, ես գիտեմ։ Մաղադանոսնա կկտրատի, թե մարակույա կկտրատի, ես չգիտեմ ինքը ինչ կանի։ Մարակույա չէի լսել։ Բայց իհարկե ես այն մարդկանցից եմ, որ ես այնքան եմ սիրում աշխատել, եւ եթե կարիքը լիներ եւ ուրիշ ճարչը լիներ, որ ես մաղադանոս պետք է աճացնե եւ կտրատե, հաստատ կկտրատե եւ վստահ եմ, ապսեներ չեք լվացե, մատուցող չեք աշխատե։ Չէ, ասում եմ, առ չեք քշե, լավ բարորդ եք, գիտեմ։ Չէ, շատ լավ բարորդ եմ, չէ, չեմ քշա, ասում եմ, մի հենց ուղիղ մի ամիս հետո աշխատել եմ ռեստորանում եւ շատ-շատ լավ է եղել ամեն ինչ, շատ միջոցառումների են ինձ կանչել, վերքին նորմալ էր, չի սпасում, հա, այդքան շատ արձագանք, դա չարաբաստիկ կովիդը իր գործը արեց, բայց նորից եւ նորից եմ ասում, ես ամեն Աստծո առավոտ Աստծուն փառք եմ տալիս, որովհետեւ այսօր ես կարող եմ աշխատել, ես կարող եմ իմ հանապազարյա հացի գումարը վաստակել եւ ամեն ինչ շատ նորմալ է։ Ասում եմ, պարապ ժամանակ ունենում եք եւ խաղեր եք խաղում։ Մեկ-մեկ, հա, ավելի շատ, հա, իմ ընկերուս աղջիկն է խաղում, բայց ես էլ եմ շատ սիրում խաղալ։ Որ խաղն է ձեր սիրելի խաղը։ Ես ավելի վերջում արթնանք խաղանք, ես էլ եմ։ Ես ավելի շատ հեքիաթային, այտենց մուլտիկի նման խաղեր եմ սիրում, այտենց բան խաղեր չեմ սիրում, ասենք Շրեյք, Լիդնիկովի պիրիուդ, բան, այտենց բաներ եմ սիրում, Նեմո։ Պարզ է, այս կողմում ինչ ունենք։ Ա, այս կողմում վերնիսաժից գնված նոր Ախեր որ իմը լիներ, ես շատ համառոտ կպատմեի ձեզ։ Լավ, Վեստանը մի բան ձերը չի։ Միջալից հետաքրի է, ով է առավ տուրանում, ով է խոհանոցի պատասխանատուն, ով է կենցաղային հարցերը լուծում այս տան։ Կենցա առավ տուրը անում ենք միշտ միասին։ Կամ էլ մեկ-մեկ առանձին էլ ենք անում։ Ճաշ սարքել չեմ կարող։ Բախտս վելա ընկերուիս շատ-շատ համեղ ձեռք ունի։ Մեծ ամասամբ նաև այստեղ պատվիրում են ուտելիք, որքանով որ ես գիտեմ, չէ՞, դուք չեք պատվիրում։ Չէ, մենք չենք սիրում, մենք ամեն ինչը տնային ենք։ Նույնիսկ սուշի չեք պատվիրում։ Միայն սուշին, միայն սուշին, այն էլ հիմա ենք պատվիրում, որովհետև տեղ չկա գնալու, փակ ամեն ինչ, ստիպված պատվիրում ենք, բայց դա շատ ուշուշ է լինում, որովհետև չի կարելի այդքան շատ սուշի ուտել։ Այո, երևի չգիտեմ։ Նարի Սուրենովնա, ի՞նչ եղավ ձեր Երևանի ակումբի ճակատագիրը։ Երևանի ակումբի ճակատագիրը ավարտվեց, չգիտեմ, երևի ամեն ինչի իր ժամանակն ունի։ Ավարտվեց, որովհետև ես հետևում եմ ձեր Facebook-յան էջին, ես տեսնում եմ, որ շատ սուր քննադատական ելույթներով եւ հոդվածներով
ելույթ եք ունենում անընդհատ իշխանության դեմ, դա էր պատճառը, փակեցին։ Չէ, չեն փակել։ Ասում են դեմոկրատիա կա մեր երկրում։ Չեն փակել, այնուամենայնիվ ձեռք չեն տվել ձեզ։ Դա երևի հերթը հենց մեզ չէր հասել, չգիտեմ փակել են թե չէ։ Նախ ասեմ, ես մի քիչ սխալ ասեցի, որ շատ հաճախ եմ քննադատում։ Ես ասացի դրա մասին, որովհետև ձեր էջում տեսնում եմ ձեր պոստերը։ Դա եղել է։ Այն էլ սուր պոստերը։ Վերջի 3 ամսվա ընթացքում։ Ասես, որ չեք թաղում։ Թաղել չեմ թաղում, որովհետև ես անեծքներ չեմ սիրում տալ։ Ասեմ, ես վերջի 3 ամսվա ընթացքում ա եղել, ինչ եղել ա, ես 2.5 տարի եթե անգամ ամբողջ իմեջը նայեք, ես երբևիցե երբեք ոչ մի իշխանության օրոք ես չեմ սիրել երաժիշտը, արվեստագետը քաղաքականության մեջ, այո, բայց ինձ համար այս վերջի 3 ամիսը, գիտեք, եթե ես ասեմ, ես ցավ եմ ապրել, դիասթափմունք եմ ապրել, դա նշանակում է ոչինչ չասել։ Ես պահեր եկե, որ ինձ սումեր իմ հոգի, ես հոգեկան խանգարումներ կունենամ, ես լրիվ անկեղծ եմ ասում, եւ աննկարագրելի ցավ եի ապրում, եւ դա այդ ժամանակն ա եղել, որ էլ չէի կարող դիմանալ, բայց ես իմ ինտերվյուների ժամանակ ասել եմ, երևի սխալ ա եղել, երբ չեմ խոսացել, որովհետեւ երբ չես խոսում, երևի թե ինչ-որտեղ սխալ ես։ Ամեն դեպքում, հա, չափի մեջ պետք է քո կարծիքը արտահայտես։ Բայց ես միշտ մի բան եմ երազում, եթե անգամ մի մարդ լինի մեր երկրի իշխանության գլխին, որին ես անձամբ չեմ սիրում, ես այդ անձնական ամբիցիաներով չեմ սիրում շարժվել։ Եթե ես իմանամ, իմ երկիրը ծաղկում է, եթե ես իմանամ, իմ ժողովուրդը ապահով է եւ երջանիկ եւ անհոգ, անգամ իմ ընտանիքի ողեր իմ թշնամին, եթե լինի մեր իշխանության գլուխը, կհանդուրժի։ Միանշանակ, որովհետև ինձ համար ես չեմ կարացել երբեք մտածել ու հասկանալ այն մարդկանց, որ ասում են, այ այս նախագահի օրոք իմ քերիս գործերը վատ ա եղել, այս նախագահի օրոք իմ պապայիս գործերն ա վատ եղել, հասկանում եք, եթե լավ լինի ինձ իմ անձնական թշնամին, իմ ընտանիքի թշնամին, եթե անի այնպես, որ իմ երկիրը կծաղկի ու ժողովուրդը կլինի անհոգ, թող լինի։ Ես հասկացա, որ ձեզ բորբոքեցի, թեման փոխենք։ Փոխենք։ Ոսկեգույն, ոսկեզոցը, կարծում եմ, ձեր սիրելի իրերը չեն, հա՞, թե։ Չէ, էս այս ոճը երևի ձերը չէ։ Չէ, էս ընդհանրապես։ Որովհետև հիշում եմ ձեր Երևանի տունը, այնտեղ շատ ավելի այսպես դիզայներական հետարքի լուծումներ կային։ Չէ, ես ընդհանրապես մեր չես, մեր բարեկամն ա խնդրել մի քանի օրով մնա մեր տանը, որովհետև իրանց տանը ինչ-որ հանորոքում են։ Հա։ Ինչ-որ սրսկում են, ինչ են անբաներ են անկե, չգիտեմ ոնց են ասում։ Հասկանալի։ Կենթանալի։ Փայտի բաներ են անկե, չգիտեմ մի խոսքով։ Նուշում են, ասում են թախտաբիթի երևի։ Դե երևի, հա։ Ինչ նկար է։ Չգիտեմ։ Բարձր։ Դու ինչ եք անում այս վայրում։ Այս վայրում։ Այս վայրը նկար վստաբար Սարյան է։ Չէ, սա Վաղինակ Սարգսյան է, ինչ եմ ես ասում, որտեղ մեր տան նկարներն է, մեծամասնությունը Վաղինակ Սարգսյան է։ Սարյանի ոճին է նման դրա համար։ Նման է, հա, հա։ Մեր տանն էլ շատ Վաղինակ Սարգսյան կա։ Դրա համար ծանոթ եմ։ Ինչ կա այդտեղ, որ ձեզ ասեմ, այդ արդյունքը։ Չէ, ինչ է տեղի ունենում այստեղ։ Հյուրեր եք ընդունում։ Միշտ։ Կարաոկե եք երգում։ Միշտ հյուրեր են մեր տանը գալիս, ու ես միշտ զարմանում եմ այն մարդկանց վրա, որոնք ամիսներով, տարին մի անգամ կամ 3-4 անգամ հաթո լինի, իրանց ընկերներին են տեսնում։ Ես չեմ պատկերացնում առանց ընկերներին, կյանքես հոգնած լինեմ։ Բայց COVID-ի պայմաններում շատերը վախենում են միմյանց տունից։ Ճիշտ է, որ ասեմ, մեր մոտ արդեն նման բան չի եղել, եւ միշտ մեր տունն էլ հյուր եկել, մենք էլ ենք միշտ հյուր գնացել։ Բայց չեք վարակվել։ Հարցաստու չէ։ Գիտեք, ես մտածում եմ, ես ձմեռը Օրեգոն եմ դրել միջոցառման, շատ մեծ միջոցառման։ Դա որտեղ է։ Օրեգոն։ Հեռու է աստղից, սամալոտով 2.5 ժամ այդ միջոցառման է, եւ երբ ետ եկա, ինձ թվում էր ես կմահանամ, այտենց հիվանդացել էի,
իմ մոտ այնպես տպավորությունն է, որ հենց այդ ժամանակ իմ մոտ եղել է COVID, որովհետև շատ ծանր էի անտիբիոտիկներով։ Բայց այդ դա եղել է մի տարի առաջ։ Հիմա չգիտեմ, COVID-ը թե հիվանդացել է, մրսել է, չեմ կարող ասել։ Գարի, ի՞նչ դժվարությունների առջև կանգնեցիք, երբ որ տեղափոխվեցիք այստեղ։ Միգուցե հոգեբանական, միգուցե միայն ֆինանսական կամ այս ամեն ինչի հետ չհարմարվելը։ Չէ։ Նորից եմ ասում, ինձ Աստված շատ է սիրում։ Ես ոչ մի այդպիսի դժվարության չեմ տեսել ոչ մի դժվարություն։ Ունեմ շատ-շատ լավ ընկերներ այստեղ, շատ։ Եվ չգիտեմ, եկել եմ միանգամից աշխատանքի առաջարկ, անսպասելի, ամեն ինչ շատ լավ, չգիտեմ, փառք Աստծո, ես դժվարությանը, բայց բարոյա հոգեբանական ինչ որտեղ, հա։ Ես սխալվում եմ, թե դուք այս խոսքը խոսելիս, հիշելիս ինչ որ մի բան հուզվում եք, թե ինձ է թվում։ Երևանն եմ շատ կարոտե ընտանիքս, շատ։ Նամանավանդ մամայիս։ Պարզ է։ Հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով chainspasum.am-ը, եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները, կամ կարող են մեզ հետևել Instagram-ում, կարող են գնալ դեպի խոհանոց։ Ինչու եմ ասում, որովհետեւ հաղորդման այս հատվածում մենք ներկայացնում ենք մեր գործընկերներին, մենք հիշում ենք նվերներ ենք բերում, բայց Միացյալ Նահանգներ հասկանալի պատճառներով չեն կարող բերել, որովհետև կոնտրաբանդա կհամարվեր։ Այնպես որ, երբ որ լինեք Երևանում, ձեր նվերները ձեզ սպասում են, ուղղակի պետք է ինձ SMS ուղարկել։ Շնորհակալ եմ շատ, մերսի։ Ներկայացնեմ մեր գործընկերներին։ Եթե դուք որոշել եք մազերի գույնը փոխել, ապա խորհուրդ եմ տալիս փոխել պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը Visage Color-ի մասին է։ Այստեղ նաև խնամքի և հիգենայի պարագաներն են Visage Color ընկերության կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում Visage Color։ Եթե որոշել եք վերանորոգել ձեր բնակարանը, փոխել լուսամուտները, դռները եւ կահույքը, դարձնել այն ավելի ոճային եւ հետաքրքիր, ապա խորհուրդ եմ տալիս դիմել պրոֆեսիոնալներին։ Հայրևորդի Գևորքյանները, որոնք այս շուկայում 40 տարուց ավել են, ունեն պրոֆեսիոնալ թիմ, ովքեր կարողանում են դժվարագույն խնդիրներին լուծում գտնել։ Այցելեք Հայրևորդի Գևորքյանների արտադրամաս, որը գտնվում է Դավիթ Բեկ 194 գոտարագ 3 հասցեում, եւ կհամոզվեք ինքներդ։ Կարևոր է իմանալ, որ նյութերը, որոնցով պատրաստում եք կահույքը, ունեն բարձր որակ, էկոլոգիապես մաքուր են։ Գործում է ապառիկ վաճառ, տրվում 2 տարվա երաշխիք։ Առաջին 10 զանգարողին կտրվի 10% զեղչ։ Եթե որոշել եք աղցաններ պատրաստել, խորհուրդ եմ տալիս աղցաններում ավելացնել սլաբադա մայոնեզ, կլինեն էլ ավելի համեղ։ Ներկայացնեմ նաև սլաբադա ձեթը։ Սլաբադան ասնում է օրգանիկ հսկողություն, ինչը ձեր առողջության համար չափազանց կարևոր է։ Սլաբադա։ Այլո ապրանքանիշը սպառողին հայտնի է առավելապես զեյթունների լայն տեսականիով։ Հարկ է նշել, որ ձիտապտղի վերամշակման գործանը միակն է ԵԱՏՄ ամբողջ տարածաշրջանում։ Ընկերությունը իր մշտապես դինամիկ զարգացման շնորհիվ այսօր հանդիսանում է ծննդի արտադրության առաջատարներից և սպառողին է ներկայացնում ոչ միայն ձիտապտղի, այլ պահածոների տարեստարի ավելացող լայն տեսականիով։ Ընկերության արտադրանքը չի պարունակում արհեստական սննդային հավելումներ, իսկ բարձր որակն ու համային հատկանիշները ապահովում են բացառապես բնական թարմ հումքով և համեմունքներով։ Ընկերության արտադրանքը իր ILO ապրանքանիշով հայտնի է և Հայաստանում, և արտերկրում։ Շառնակենք Նարիսուրում։ Մենք գտնում ենք ձեր խոհանոցում, և ի՞նչ է տեղի ունենում այս հատվածում ձեր տան։ Այս հատվածում մեր տան ի՞նչ է գտնվում, գազօջախ։ Չէ, ի՞նչ է տեղի ունենում։ Ես տեսնում եմ, որ գազօջախ ունեք և նույնիսկ սպասք լվանալու սարքն եք հագել հիմա, որը երբեք չի օգտագործում։ Ինչու՞։ Անհարմար է։ Փաստորեն, դուք այն կանանց եք դասին եք տվում, ովքեր որ սիրում են ձեռքերով ափսեներ լվալ և նյարդերը հանգստացնել։ Ճիշտն ասած, ես հա։
հանգստացնում եք նյարդը։ Երևի տան գործերից այն քիչ գործերն է, որ ես սիրում եմ անել, դա աման լվանալն է, պիլիսոս անելն է, փոշեկուլով սպաղվելը։ Այո, բայց այստեղ կարծես այդքան փոշի չկա, Երևանը պես չի։ Կա, այդ չափ չի։ Դե նամանավանդ ինքը սեփական տան նման է, անընդհատ դուռը բացվում, փակվում է, շատ է եղտոտվում, բայց մի քանի գործ կա, որ ճաշեփել չեմ կարող, դա ընկերուս վրա է պատասխանատվությունը։ Պարզ է։ Ինձ հետաքրքիր այստեղ անընդհատ փոխհատուցում են։ Ամեն ուրբաթ օր ես նորությունները նայում եմ եւ լսում եմ, եւս $1,200 վերջին անգամ կարծեմ ասացին, որ կփոխհատուցեն COVID-ի թեմաներից ելնելով, դուք ստանում եք այդ փոխհատուցումները։ Ես իմ թղթերը դեռ process-ի մեջ է, դրա համար նման բաներ չկա, ոչ մի օգնություն, դեռ իմ թղթերը պարզ պատրաստ չէ, այո, եւ հիմա քանի որ նույնիսկ դեսպանատները չեն աշխատում, այդ ամեն ինչը ձգձգվում է։ Այո, սովորաբար այն кейսը, որը իմն է, շատ շուտ է լինում։ Ամուսնությունն է։ Չէ։ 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 Չեք էլ ամուսնացել։ Չէ, իմը արվեստագետի։ Հա, էքստրաօրդինար։ Այո, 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 այո։ Հասկանալ եմ։ Այո, դա շատ արագ է լինում։ Բայց COVID-ի պատճառով շատ ցկցկվեց, շատ։ Ինչու՞ չեք ամուսնանում, որտեղ է ձեր տղամարդը։ Չեմ ուզում ամուսնանալ։ Ես երբեք չեմ ուզեցել։ Հետաքրքիր նաև, որ ես մանկությունից չեմ պատկերացրել ու չեմ երազել երբեք, հա։ Վախենում եք, վախենում եք։ Չէ, երբեք։ Բայց հետաքրքիրն այն է, որ ես ինչքան ինձ հիշում եմ, երբեք ինձ մոտ երազանք չի եղել ամուսնանալ, հարսի շոր հագնել, երեխեք ունենալ։ Դե դա պարտադիր չէ, դա արդեն հին մշակույթ է։ Կարող եք ամուսնանալ, հարսի շոր չհագնել, նույնիսկ առանձին տան մեջ բնակարաններում կամ տներում ապրել, բայց լինել ամուսինն է։ Չէ, դա իմը չէ։ Հասկանալի է։ Լավ, դու դեռ միգուցե դա շատ վատ է։ Դու դեռ ագիտացիա չեմ անում։ Չեք եկե, բայց գրկա։ Միգուցե մի օր լինի, որ ցանկություն լինի, բայց դեռ ո՞րն է կնոջ գերխնդիրը։ Կնոջ։ Այո։ Գիտեք, ես սովորաբար երբեք չեմ ասում կնոջ կամ տղամարդու գերխնդիրը կամ այս մարդու գերխնդիրը։ Այո, ես միշտ այդ բառն եմ ասում։ Չէ, բայց կին այն ամենայնիվ գերխնդիր ունի։ Մայր դառնալ։ Երևի թե։ Ինչ է այստեղ։ Շորջանցենք այդ հարցը։ Չեմ ուզում ձեր այդ վիճել, բայց նորից եմ ասում, դրանց երազանքն է չի եղել ինձ մոտ։ Սան Ֆրանցիսկոյ են գնացել բարձը։ Մեքսիկոյում եք գտնվել, հա։ Այո, Կանկուն ենք գնացել։ Ոնց էր Մեքսիկոյում։ Նորմալ։ Բարձի գնալ։ Բարձի։ Բարձը եւ Վաշինգտոնում եք եղել։ Չէ, Վաշինգտոնը ես չեմ եղել։ Սա նոր տարվա բանն էր։ Ինչպես դիմավորեցիք, ինչ տեղ ունեցա։ Չէ, մենք չենք դիմավորել նոր տարի, մենք ընդհանրապես այս տարի նոր տարի չենք արել։ Բոլորիս մոտ տոնածար չենք դրել, ոչ մի բան չենք արել, ավելին ասեմ, ես ամսի 31-ին դեկտեմբերի, եթե չստեմ, անընդհատ լացել եմ։ Պարզ է։ Այս կողմ գանք եւ տեսնենք, թե նորից նույն հեղինակն է, Վաղո Սարգսյանը։ Այդքան բան։ Ծորաբար Միացյալ Նահանգներում ես խոհանոցներում շատ մեծ սառնաններ եմ տեսնում, երկու դռնով եւ այլն, փաստորեն ձերը համես փոքրիկ սառն։ Համես նորմալ է։ Աջ այստեղ երկրորդը կա։ Հա։ Երրորդը նույնիսկ։ Չէ, էս խմիչքի համար է։ Ահա։ Պարզ է եւ լավ թեյերի հավաքածուն է։ Այո, որը որ ես շատ եմ սիրում։ Ուր է տանում այս ճանապարհը դեպի ուր։ Այս ճանապարհը տանում է դեպի Պետքարան։ Եվ վերջ։ Այդքանը։ Շատ լավ։ Հետաքրքիր նաև կոմունալ վարձերը որքան են այստեղ, որքան եք վճարում, եթե գիտեք։ Իհարկե գիտեմ։ Գազի համար, լույսի համար, իհարկե գիտեմ։ Ջրի համար։ Պատկերացրեք, ավելի էժան է, քան Երևանում։ Լուրջ։ Հա։ Որովհետև քիչ եք սպառում, թե գինն է էժան։ Չէ, գինն է էժան, 2 ամսվա համար $150 է։ Ամբողջ իրար հետ։ Այո։ Չէ, իսկապես էժան է, մատչելի է շատ։ Այստեղ ինչ է տեղ ունենում։ Առավոտյան առավոտյան սուրճ, ընթրիկ, հաց ուտել, ավելի շատ օրվա
մեծ մասը ստեղ ենք լինում, հետո նոր երեկոյան ֆիլմ ենք նայում, թե ենք խմում, հյուրեր ենք ընդունում։ Կարող եք բացահայտել, եթե գաղտնիք չէ, այնուամենայնիվ փորձում եմ հասկանալ, թե ինչպես եք ապրում, ինչով եք զբաղվում։ Վստահաբար չեք երգում, ու կարող է ինչ-որ հատուկենտ միջոցառումներ կան, թաքուն միջոցառումներ, որտեղ հրավիրում են երգելու, բայց այդքանով վստահաբար չեք կարող ապրել։ Ինչ եք անում։ Նրանց չի, որ չես կարող ապրել, բավականին նորմալ վարձատրվում են այդ միջոցառումների ժամանակ։ Ես պարզել եմ, շատ լավ գիտեմ, այստեղ շատ ավելի քիչ են վարձատրում արտիստներին, քան Երևանում։ Միանշանակ։ Երևանում ես պատճառաբանում եմ, որ ժամանակին գողացված շատ գումարներ կային մի քանի տարի առաջ, եւ մարդիկ այսպես ցոփ ու շվայտ կյանք էին վայելում եւ կարողանում էին որքան պետք է վճարել։ Այսօր երևի թե Երևանում էլ է պատկերը փոխվել, չեն սիրում իրենց գումարները ցույց տալ մարդիկ, նույնիսկ ովքեր որ աշխատում են, բայց այստեղ իսկապես քիչ են վճարում։ Դե չեմ կարծում, որ այսօր չեն գողանում գումարներ, ուղղակի երևի չեն ուզում ծախսեն։ Հա։ Ժլատ են։ Հաստատ կարծում եք, որ ներկայիս իշխանությունը նույնպես գողանում է։ Միանշանակ։ Իսկ դուք հավատում եք, որ ամեն ինչ շատ արդար է։ Ես լավատես եմ։ Ես շատ ուրախ եմ։ Գոնե այդ առումով փորձում եմ հավատալ, որ այսօր այսօրվա իշխանությունը չի գողանում։ Իհարկե դիլիտանտներ են, անփորձ եւ ոչ ոք իր տեղում չէ, բայց կարծես թե վախենում են գողանալ, որովհետեւ գիտեն, որ վաղը վատ կլինի։ Եվ ես էլ եմ խորհուրդ տալիս, մեր իշխանության բոլոր ներկայացուցիչներին հանկարծ չգողանանք վատ լինել։ Ես եւ դուք խոստանում ենք, որ վատ կլինի։ Աստված տենց լինի, բայց ես հիշում եմ հայրս, իմ Լուսահոգի հայրս միշտ ասում էր ուտելուց, հա, յուրաքանչյուր իշխանության ժամանակ մարդ չի կարող մարսել, չուտի, հա, պետությունից գողանալ է մեր այրանը։ Այո, բայց ընդհանրապես Սովետ Միության այդպիսի երկիր չկա, որ նման բան չլինի։ Շիտայն 2+1 ի 2 բունի։ Բայց շատ լավ հիշում եմ, երբ ինքը ասում էր գոնե ուտելուց սենց գերեք։ Հա, որ այստեղից ժողովրդին է հասնի, սենց անխիղճ չի կարելի ուտել։ Հա, մի քիչ բաց թողնենք։ Գոնե մի քիչ հա շնորհք կա, ամեն ինչին ձև կա, ուտելուն է շնորհք կա։ Բայց վերջին ցավալի եւ տխրահրճակ իրականությունը ապացուցեց, որ մենք շատ աղքատ պետություն ենք եւ մեր հույսը փյուրքն է, անհատների գումարները։ Ես հասկացա, որ ուտելու բան էլ չկա, եթե մեր հույսը անհատներն են եւ սովորական մարդիկ, ովքեր իրենց աշխատավարձով են ապրում եւ հայրենիքում եւ հայրենիքից դուրս, նրանց վրա է հույսը դրվում, նրանց ասում են հայրենիքը պահեք, հայրենիքին օգնեք եւ մարդիկ ամեն ինչ տալիս են։ Հասկացա, որ շատ աղքատ են։ Ես չգիտեմ, Սուրեն ջան, երբ արտասահմանից մարդիկ էին գալիս Երևան մեզ մոտ, իրանց թվում էր, որ հայերը սոված են։ Ես երբեւ, ես միշտ զարմացել եմ դրա վրա։ Չէ, բայց կա էլի բան, այնուամենայնիվ իհարկե կա։ Մի կերպ են հայերը հասնում։ Համենայն դեպս ես եւ իմ շրջապատը ոչ մեկ չի ունեցել դրսում ապրող բարեկամ, որը իրան ֆինանսապես օգներ, բայց փառքաստու բոլորը շատ լավ, շատ նորմալ ապրել ենք, մենք նման խնդիր չենք ունեցել։ Ուրիշ բան է, հա, այդ կոնտրաստը, որ կան շատ հարուստներ եւ աղքատներ, դա միանշանակ տենց է, որը շատ ցավալի է ինձ համար, բայց եթե մենք այդքան աղքատ ենք, այդ մի փոքր երկրում որտեղից այդքան շատ մեծահարուստներ, ուրեմն այդքան է աղքատ չեք, պրոստո մարդիկ կան, որ իրանք են ուզում մենակ, հա, այս պահը նա էլի։ Գնանք դեպի, հա, այս կողմ, ի՞նչ է այստեղ։ Սա մեր պատշգամբ բալկոն, հա։ Այո։ Բալկոնը չի, ոնց ասեմ, սխալ եք ասել։ Բակն է, ձեր բակը։ Մեր բակը, ահա։ Սենց անեմ, եկեք։ Այստեղ մենք նա ամառները միշտ այստեղ ենք նստում, միշտ խորոված ենք անում այստեղ։ Ահա։ Համով բաներ ենք սարքում ու միշտ ընկերներով հավաքվում ենք այստեղ։ Նաև երևի ծխելու համար նախատեսված վայր։ Հա։ Ահա, փաստորեն կոպեկով լվացք չեք անում։ Չէ, կոպեկով չենք անում։ Մեքենաները եւ չորանոցը եւ այո, լվացքի մեքենան արդեն։ Դա իմիջայլոց փրկություն է, դուք գիտեք, որ տներ կան, որ չեն թույլատրում։ Ինչու՞։ Որ դու ունենաս քո
լվացքի մեքենան եւ չորանոց։ Զայնի համար թե անվտանգության կանոնի հետ ելնելով։ Ես շատ մարդիկ գիտեմ, որոնք նման խնդիր չունեն։ Բերում են ձեր տուն լվացք։ Չէ, մեր տուն չեն բերում, բայց տանտերը չի թողում։ Ասում է պետքա ոնց բոլորը տենց դուք։ Մենք գիտեք որ թեման բաստորեցինք։ Ես չհասկացա դուք փորձում եք սկսել եւ փորձում եք բացահայտել թե ինչպես եք ապրում, ինչպես եք գումար վաստակում, բայց ընդհատեցինք։ Պատասխանը չստացա։ Okay, ես շատ Երևանում եմ, ունեի բիզնես, հուկայի, նարգիլի։ Ահա։ Ես շատ սիրում եմ այդ բիզնեսը եւ մոտ մի տարի մաստեր կլասեր եմ անցել։ Անգամ ես ունեմ Գնաց ցուրտ է։ Գնացինք։ Ունեմ սերտիֆիկատ։ Չէ, սերտիֆիկատ չունեմ, բայց շատ լավ գիտեմ այդ բիզնեսը եւ որոշեցի այստեղ, քանի որ Ամերիկայում շատ ինձ համար ցածր մակարդակի վրա է այդ բիզնեսը։ Քանի որ այստեղ այդ կուլտուրան չկա ճիշտ ծխելու նարգիլե, ճիշտ պատրաստելու այդ միքսերը կանելու կամպոտները, բան այդպես է կոչվում, հա, կամպոտները, բան։ Եվ ես որոշեցի այդ բիզնեսով զբաղվել, զարգացնել այստեղ։ Հա, եւ եթե չփակվեր, ես նաեւ կբացեի հուկայանոցը։ Ինչալոց 3 հենց առիթ եղավ, այսպես գախտնի մի ռեստորանում ենք, որը գախտնի աշխատում էր, հայերի ռեստորան էր, եւ տեսա այնտեղ հուկա ծխում են։ Եվ զարմացա, որովհետեւ մեծամասամբ ոչ թե տղաներն էին ծխում, այլ աղջիկներն էին ծխում, հետարքի էր ինձ համար, եւ մի տեսակ ծխելու մշակույթը գեղեցիկ չէր աղջիկների, որովհետև այդ սարքը մեծ, այսպես շատ տգեղ էին գործածում, չգիտեմ հասկանում եք թե ինչ, նույնիսկ ֆոտոներ ունեմ, իհարկե իրավունք չունեմ ցուցադրելու, բայց այնուամենայնիվ այդ մշակույթը շատ տգեղ էր։ Հիշեցրեք, ցույց կտամ։ Գիտեք, ինձ համար ավելի տգեղ է, երբ տղամարդը սիգար է ծխում։ Ահա։ Չէ, ես դրա մասին չեմ խոսում, ես հասկանում եմ ինչ եք ակնարկում, բայց խոսքը դրա մասին չէ։ Լավ, ինչևէ, մի խոսքով զբաղվում եք հուկայով։ Այո, նաև ես ինքս սարքում եմ։ Ունեք տանը սարքը հուկայի, հա։ Իհարկե, այնտեղ դրած էր, չնկատեցի։ Չէ, չտեսա։ Ես ոչ թե միայն սարքում, ես հենց թութունն եմ սարքում։ Ես գիտեմ գախտնի բաղադրությունը, ես ամիսներ շարունակ օպիտներ եմ արել, այնքան միջև փորձեր արել, միջև ստացել եմ այն ինչ որ ես ուզում եմ ստանալ։ Որպեսզի չվառի, չհազացնի։ Այո, եւ ես հետագայում մտքեր ունեմ Աստված առաջ Հայաստանում։ Չէ, կներեք։ Ահա, սա ձեր երկերից է, մի րոպե։ Հա։ Որ երկն է։ Աղջիկս։ Շնորհակալ դուք երկել։ Կսպասի նա օգնանքը։ Չէ, դե սկիզբն է։ Հետո։ Վերջացավ։ Եվ հետագամ Աստված առաջ հույս ունեմ, որ մի օր իմ բրենդով, իմ հուկան դուր թութունը կարտադրեմ։ Նարի հուկա, հուկանարի։ Չէ, անունը ուրիշ կլինի, բայց ամենահայտնի աշխարհով ամենահայտնի թութունը արելա Խիմիկ Տանջիրս, Տանջիրսը, որը ասել է, այս անգամ եթե մահանամ, ինձ հետ կտանեմ այդ գաղտնիքը եւ տենց էլ ոչ մեկ չի իմանա։ Բայց նաև հայտնի է, որ թրյակ են ծխում եւ այլն արաբական աշխարհն է։ Ինչ են ծխում։ Թրյակ։ Թրյակ ի՞նչ է։ Դա որ չգիտեք, ավելի լավ է, որ չգիտեք։ Բոկոնս թրյակ, գուշակեցի նոր ի՞նչ է։ Բայց չգիտեմ։ Շատ լավ, ի՞նչ է այս գեղեցիկ արկղում։ Այդ գեղեցիկ արկղում տարբեր իրեր են։ Գեղեցիկ է, դրա համար եմ հարցում եւ հին է կարծես։ Չէ։ Չէ, հին չէ։ Ուղղակի մոդեռն է, չէ, այնտեղ սիրուն սարքած է, մոդեռնա տիպ է։ Լավ, եթե չեք բացելու, գնանք առաջ։ Այստեղ իմը չէ, ինչ որ կա իմը չէ, դրա համար։ Այն ինչ որ ձեր չէ, գործ չունեք։ Բարձանանք երկրորդ հարկ։ Գնացինք։ Ինչ ունեք այնտեղ, ննջասենյակներն են, այս դուռը չբացեցինք, այս դուռը ուր է տանում։ Ոչ մի թե բացեք։ Չէ, թե դուռը միտեղ պիտի տանի, չէ։ Ահա, լավ, այն փոշեկուլը, որի մասին խոսում եք։ Այո։ Բրենդային հագուստի տոպրակը։ Ինչալոց զգում եմ դուք եք սիրում բրենդեր կրել, հա՞, ճիշտ է։ Ճիշտ է, որ ասեմ, շատ սիրում եմ, բայց երբեք չի երևացել։ Ես ընդհանրապես ինչ
որ հայքել եմ իմ կյանքում, երբեք նրա վրա ոչ լոգոն ա եղել, ոչ չոր տառեր ա եղել, երբեք չի երևացել, անգամ իմ ամենասիրած ֆիրմաներից մեկը, որը ինքը շատ կիչ ա, հա, իր ամեն ինչով, որ պարզ երևում ա, որ բրենդն ա, որովհետև շատ սենց բաներ ա վրեն։ Հաստատ Gucci-ի մասնակ։ Չէ, ես Gucci-ի ընդհանրապես չեմ սիրում, չէ։ Չէ, բա ո՞րն է։ Չէ, Billionaire-ը։ Անգամ իմ Billionaire բոլոր շորերը, բոլոր, երբեք չես իմանա, որ Billionaire-ը։ Գնանք միա ձեր ստապանը ցույց տվենք։ Գնացի։ Տեսնենք ինչ ունենք։ Այս աստիճանավանդակը գիտեք ինչ է ինձ հիշեցնում, միշտ որ ամերիկյան ֆիլմերն եմ տեսնում, երբ որ խմած պերսոնաժ կա, ամուսինը կամ կինը, այսպես գրավում է մինչև վերջ եւ լավ բաներ տեղի չեն ունենում։ Իսկապես վտանգավոր է եղել է պահեր, երբ որ այնքան է գինովցած եղել, որ ես այտենց չի լինում ինձ հետ այտենց բաներ։ Շատ լավ։ Ուսամ չի լինի։ Լավ, բարձացեք վերև եւ պատմեք, թե ինչ ունեք այստեղ։ Դիմացը միանգամից հայելի է, կկանգնեք դիմացը հայելու։ Այստեղ։ Ահա։ Չէ, դիմացը, դուք որ հայելում եք, ահա։ Կարող եք երկխոսության մեջ մտնել ձեզ։ Իհարկե։ Ինչ եք մտածում ձեր մասին։ Մտածում եմ, որ շատ գերացել եմ։ Շատ գեղեցիկ է։ Որ պետք է, չէ։ Ահա։ Ինձ համար գեղեցիկը ֆ կոմպլեքսի է գեղեցիկ, հա։ Մտածում եմ, որ շատ շտապ պետք է նիհարել։ Լավ, դա երկրորդական հարց է, ավելի կարևոր խնդիրներ։ Ո՞վ եմ ես, օրինակ։ Ո՞վ եմ ես։ Ուհ։ Հարցին ինչպես եք պատասխանում, երբ որ հարց եք տալիս ձեզ։ Ո՞վ եմ ես։ 98% երջանիկ մարդ։ Ինչու՞մ եք անում այդ երջանկությունը։ Այն ընտանիքում, որում ծնվել եմ, դաստիարակվել եմ։ Ուհ։ Իմ շրջապատով, իմ ընկերներով, իմ սրտի եղած ամեն ինչով։ Ձեզ հետ խոսեք, ձեզ հետ խոսեք, սա հոգեբանական լուրջ տեստ է, որ երջանիկ մարդ, եթե անցնեք, շատ լավ կլինի։ Իսկ մարդ, որ Աստծուն շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Հիմա դուք ձեզ հարց տվեք, ով է ձեր թշնամին, խնդրեմ, հարցրեք եւ պատասխանեք։ Ո՞վ է քո թշնամին։ Ես թշնամի չունեմ։ Ուղիղ նայեք հայելու մեջ եւ կրկին տվեք հարցը. Ո՞վ է ձեր թշնամին։ Ո՞վ է իմ թշնամին։ Ո՞վ է իմ թշնամին։ Եվ ուղիղ նայեք ձեզ։ Գտակ ով է ձեր թշնամին։ Ես իմ թշնամին չեմ։ Չէ՞։ Ես իմ թշնամին չեմ։ Լուրջ։ Ո՞վ է մեղավոր, այդ հարցն է տվեք եւ անցնենք առաջ։ Ո՞վ է մեղավոր, որ քո կյանքում եղել են սխալ քայլեր, դու ես մեղավոր։ Միմիայն դու, ուրիշ ոչ մեկ, այո։ Ինչ լավ է, որ մի բանի հետ համաձայն եք։ Միմիայն ես։ Իսկ որ պահին էր այդ սխալները, որ տարիքում, երբ կփոխեիք, եթե հնարավորություն լիներ։ Գիտեք, այնպես չէ, որ ճակատագրական սխալներ է եղել, բայց եղել են սխալներ, որ կուզենայի փոխեի, եւ ոչ մեկի չեմ մեղադրում դրա մեջ, որտեղ ես ինքս եմ մեղավոր։ Բայց ինչ արել ես, լավ ես արել, դու եղել ես երջանիկ։ Երբ եք ձեր վարսերը երկարացնելու։ Երբ եք։ Երբ եք, մի ասեք, երբ եք, գիտեք, ինձ մանաց։ Որտե՞ղ ես ասում եմ, երբ եք չեմ գնա Հայաստանից։ Եվ տեսա ինչ եղավ։ Եվ տեսա ինչ էր, ինչ եղավ։ Շատ լավ, որ է տանում այս դուռը, եւ հետարքիր դուռ է, հա, կարծես փակ է, բայց օդ կարող է խանալ։ Չէ, այս դռան մասն է խոսքը։ Հա, ըհը։ Եկեք։ Գալիս ենք։ Նանջասենյակ։ Ըհը։ Հարմարավետ, մեծ։ Եվ քան բան։ Երբ ենք առավոտյան արթնանում եւ ինչպես է սկսվում։ Առավոտյան արթնանում եմ ժամը 9-ին։ Օրը սկսում եմ մի բաժակ սուրճից անկողնու մեջ։ Չէ։ Միջնում եմ ներքև, այ որտեղ որ խոհանոցներ, այնտեղ սուրճ եմ խմում։ Ուհ։ Եվ այտենց անցնում եմ իմ գործը։ Բոլոր կախումներ ունեք։ Ձեր օրը օրվա սկիզբը կախված է սուրճից։ Այո, այո։ Իսկ ուրիշ ինչ կախումներ ունեք, ինչից եք կախված։ Ինտենց շատ կախումներ չունեմ, որ ասեմ, բայց առավոտյան սուրճը պարտադիր է։ Ահա։ Իսկ հետո օր ինչպես է անցնում։ Գործերով արդեն։ Դուք ինքներդ եք պլանավորում ձեր օրը, թե։ Հա, չէ, ես ինքս պլանավորում եմ իմ օրը իմ գործերով։ Նույնիսկ չէ, որ տենց պարապեմ, տենց հա մի բան լինում է։
պարզ է։ Իսկ երկարվեստում ինչ է տեղ ունենում։ Ես ոնց նպատակ ունեք, օրինակ, ես չեմ պատկասում, եթե դուք ունեցել եք ակումբ, մեխանիզմը, մշակույթը շատ լավ գիտեք, նպատակ չունեք այստեղ օրից մի օր բացել ակումբ, կրկին ապրել այդ կյանքով, կրկին լինել բեմում։ Գիտեք, ակումբ չեմ ուսում։ Չէ, հետաքրքիր է, բայց չէ, բայց ուզում եմ, ես նոր ասեցի, ուզում եմ իմ հուկաբար ունենամ։ Որտեղ կերկեք դուք։ Չէ, ես չեմ ուզում ակումբում երկեմ։ Ես կերկեմ, բայց չեմ ուզում երկել ակումբում։ Չեմ ուզում երկելուց կերկեմ կամ միջոցառմանը կամ բեմում։ Չեմ ուզում էլ երկել ես ակումբում, որովհետև հոգնել եմ։ Միջալուց համաշխարհային ամենահայտնի և սիրելի աստղերը այստեղ մոտակայքում են, միգուցե կողքի տանն են ապրում նաև կամ այդ սարի վրա։ Նպատակ չունեք, որ ծեմեկի հետ դուետ գրել կամ շփվել, հասկանալ, թե չէ։ Չէ։ Ինչ հետաքրքիր է։ Շատ։ Վերջին գիրքը, որ կարդացել եք, այնտեղ գրքեր եմ տեսնում, ինչ գիրք կարդացիք վերջերս։ Շատ, դա Նարեկացին է։ Չէ, միայն Նարեկացին չէ։ Այդ բանն է, կաք ստաց Բագատին։ Ինչ է նշանակում ձեզ համար հարստություն, որքան գումար է պետք, որպեսզի դուք երջանիկ լինեք։ Այնքան, որ чтобы мои желания совпадали с моими возможностями։ Ձեր հուկաբարի համար այդտեղ ինձ տուն է մի 30-40 հազարի մասին է խոսքը։ Չէ, շատ։ Կարող եք։ Չէ, սեփականի դեպքում, այո, բայց։ Շատ։ Շատ։ Լավ, իսկ հետաքրիր է, անգլերենին լավ եք դիապետը, պաստույն անգլերեն եք կարդում։ Այստեղ սովորեցիք, թե։ Չէ, գիտեի, գիտեի, բայց բա չի փայլում անգլերենս։ Ահա, խոստացած գեստապահանը ցույց տալ եւ ես տեսնեմ թե ինչ բրենդային հագուստ ունեք։ Այստեղ է, կարո՞ղ եմ։ Չէ։ Կես։ Լավ, անհարմար է։ Շատ լավ, անհարմար։ Եվ նաեւ տեսնում եմ, որ աղոթում եք, հա։ Միշտ։ Պարզ է։ Կա ինչ-որ մի բան, որ պիտի ցույց տայեք մեզ եւ ցույց չտվեցիք։ Միգուցե այստեղից հետաքրքիր տեսան է, Դավիթին խնդրենք։ Հա, այդեն, այս են տեսարանն է, որ տուն ես պետք է ունենամ, դու էլ պետք է գաս իմ մոտ հյուր։ Այն տեսարանն է։ Ովքեր են հարևանները, հետաքրքիր տանիք ունեն։ Չեք շփվում։ Չէ, չեմ ճանաչում։ Բայց հայերը շատ են, չէ, այստեղ։ Այս կոմը ընդհանրապես հայ չկա, այս շենքում կան հայեր։ Ահա։ Միջալուց ժամը 5-ը չկա եւ արդեն մտնում է։ Աստեն օրը շատ կարճ է այստեղ։ Այո։ Եվ որվա ընթացքում շատ բան հնարավոր չէ հասցնել անել։ Չէ։ Լավ։ 3 տարի անցավ։ Ինչպիսին եք պատկերացնում ձեր կյանքը։ Իմ կյանքը պատկերացնում եմ 3 տարի հետո, որ Հայաստանը կլինի շատ ծաղկող, ապագա ունեցող երկիր։ Գիտեք, բայց ես չեմ սпасի, որ ինքը լինի ծաղկող, ապագա ունեցող նոր գնամ։ Ես ուզում եմ գնամ, որ ես էլ իմ լուման ունենամ, որ իմ երկիրը ծաղկի եւ ապագան լինի լավը։ Չեմ ուզում պատրաստի լինի նոր, ես ասեմ, դե լավ, չիմադանը վերցնեմ, ես գնացի հետ Հայաստան։ Պաստոյն, դուք ձեր ներդրումը պետք է ունենաք։ Անպայման։ Խնդրում եմ, հետևեք այս մտքին եւ փորձեք օգտակար լինել մեր երկրին։ Միջալուց շատ գեղեցիկ հետարքիր անկողին է, ով ընտրե։ Ես Աշակով եք։ Մերսի։ Հաստատ փորձում եք միշտ առաջինը լինել, նույնիսկ առաջին տանն եք, համար 1 տանն եք, պատահաբար է ստացվել, թե մտածված է։ Պատահաբար։ Դե լավ է, որ բախտը ձեր արջևից գնում է։ Մենք շուտով մեկնելու ենք Հայաստան, կա ինչ-որ մի բան, որ պետք է փոխանցենք ինչ-որ մեկին։ Մեզ այդ հարցով շատ են դիմում եւ խնդրում, այս մի փոքր բանը կտանեք։ Մենք ավանդ ձեր մտքերը տանել։ Մի փոքր բան չեմ խնդրի, մեծ բան կխնդրեմ, սեր։ Սեր։ Տվեք սերը։ Բարություն։ Տվեք ձեր սերը։ Թող իրար սիրեն։ Տվեցիք։ Խնդրեմ։ Մերսի շատ, ուզում եմ ասեմ շնորհակալություն ձեզ, որ նորից ասում եմ օվկիանոսից այն կողմից հիշել եք։ Գիտեք, կարողա
ինչ որ մի մեկին հետաքրքիր լինի, ես որտեղ եմ ապրում, ինչ եմ անում, բայց գիտեմ, որ դուք ինձ մոտիկ մարդիկ եք, գիտեմ, որ ուղղակի հաղորդման համար չի, հա, որ մի հաղորդում էլ ավել լինի, որ նկարը անեք։ Մենք սիրում ենք ձեզ։ Ես էլ ձեզ շատ, այ հենց դրա համար է ուզում եմ ասել շնորհակալություն, որ ինձ հիշել եք, որ եկել եք, ու անգամ եթե շատ մեծ տուն գլենդելի սարերում չունենամ, ունենամ մի տուն, որտեղ մի սենյակ լինի հյուրերի համար, հաստատ դուք էլի տեղ կունենաք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես Հայաստանում գտնվող բոլոր իմ երկրպագուներին եւ ոչ միայն իմ երկրպագու, այն մարդկանց, ովքեր ինձ անգամ չեն սիրում, ուզում եմ։ Այդպիսի մարդ կա։ Դե ինչու չի լինի։ Կարծում եմ կլինի։ Ուզում եմ բոլորին անսահման երջանկություն ցանկանալ, իսկ երբ ասում են երջանկություն, դրանով ամեն ինչ ասված է, որովհետեւ դրա մեջ մտնում է առողջությունը, դրա մեջ մտնում է հաջողությունը, որովհետեւ հիվանդ մարդը երջանիկ չի կարող լինել, կարիքավոր մարդը չի կարող երջանիկ։ Դե համար ես բոլորին ցանկանում եմ երջանկություն եւ բարության մեջ մնաք եւ միշտ թող խաղաղ լինի ձեր միտքը եւ հոգին։ Սիրում եմ ձեզ շատ, միշտ ձեր Նարի Հարությունյան։ Ցտեսություն։ Դե ինչ, հուսանք Նարի երազանքը սեփական բիզնեսի առումով ի կատար կացվի եւ նա կվերադառնա Հայաստան։ Հուսանք, որովհետեւ այստեղ փաստորեն դեռ ոչինչ չի ստեղծել, ընթացքի մեջ է ամեն ինչ։ Դե 1 տարի է այստեղ է, Դավիթ, հնարավոր չէ այդպես արագ։ Շնորհակալություն Նարի Սուրենովնա։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն է։ Եվ Դավիթ Վարդանյանը։ Ցտեսություն։